Այսուհետ Սյունիքը ունի կաթվածի կենտրոն։ Գորիսի ֆրանս-հայկական սրտանոթային կենտրոնում տեղի ունեցավ կաթվածի կոդին նվիրված դպրոցի բացման արարողությունը։ Այն մարզայինների շրջանում երկրորդն է Գյումրիից հետո։ Հայ-ֆրանսիական սրտաբանական կենտրոնը շատ մեծ ուրախությամբ հայտարարում է Հայաստանի հարավային տարածաշրջանի նյուրովասկուլար կենտրոնի բացման մասին, որ ներառում է եւ Սյունիքի մարզը եւ Վայոց ձորի մարզը, որպեսզի կարողանանք բուժել ուղիղ կաթվածի հիվանդությունները։ Այս ամբողջը մեր երազանքները երկար ժամանակ է։ Այսօր ինձ համար շատ էմոցիոնալ է, որ հայտարարում եմ, որ բացում ենք այս կենտրոնը։ Էլեկտրոմբոլիզի Մարտունի բժշկական կենտրոնում Առողջապահության փոխնախարար Արմեն Գասպարյանի խոսքով այս ծրագիրը հնարավորություն է տվել հազարավոր քաղաքացիների ստանալ արդյունավետ եւ թանկարժեք բուժում ամբողջությամբ պետական ֆինանսավորմամբ։ Կաթվածի կենտրոնի հիմնումը Սյունիքում ռազմավարական նշանակություն ունի։ այժմ Գորիսի հայ-ֆրանսիական հիվանդանոցային կենտրոնում ստեղծվել է եւ ներդրվել է մի յուրահատուկ աշխատանքային մոդել, որտեղ մեկտեղվելու են մեր հանրապետության բոլոր կաթվածի կենտրոնների եւ Սփյուռքի մասնագետների ջանքերը։ Վստահ եմ, որ այս յուրահատուկ մոդելը աշխատելու է եւ ամիսներ անց կարողանանք արդեն ամփոփել առաջին արդյունքները։ Կաթվածը չի ընտրում, թե որտեղ է ապրում մարդը։ Բուժումը հասանելի դարձնել ողջ հանրապետությունում, հատկապես հեռավոր մարզերում, որտեղ ամեն րոպեն թանկ է։ Սա էր նախաձեռնության հիմնական նպատակը, ասում են։ Սա կաթվածի լիարժեք կենտրոն է, որտեղ հնարավոր կլինի իրականացնել եւ տրոմբոլիտիկ թերապիա եւ մեխանիկական տրոմբեկտոմիա, այսինքն իշեմիկ կաթվածի որևէ դեպք կարիք չի լինի տեղափոխել մայրաքաղաքային կլինիկա, բուժումները կիրականացվեն տեղում։ Պետք է նաեւ ասեմ, որ շատ հետաքրքիր մոդել է ներդրվել եւ համագործակցություն է լինելու նաեւ տեղի բժշկական կենտրոնների հետ, այսինքն որոշ դեպքերում հիվանդները կարող են բուժման մի մասը կարևոր անհետաձգելի մասը ստանալ այստեղ, հետո կայունացման դեպքում տեղափոխվել մարզային կենտրոններ, օրինակ Կապան, օրինակ Գորիս, օրինակ Սիսիան։ Բուժառուներն այլևս ստիպված չեն լինի կաթվածի ախտորոշման դեպքում հարյուրավոր կիլոմետրեր կտրել մայրաքաղաք հասնելու համար։ Ծառայությունը կիրականացնեն Երևանից ժամանած մասնագետները, որոնք կաշխատեն ռոտացիոն հիմունքներով։ Մենք գիտենք, որ կաթվածի բուժումը ժամանակ կախյալ է, եւ մինչ հիվանդը հասնում է հիվանդանոց, շատ անգամ արդեն գլխուեղի հյուսվածքը հնարավոր չի լինում փրկել։ Կենտրոնի տեղակայումը Սյունիքում հնարավորություն է տալիս տեղաբնակ մարդկանց ստանալ որակյալ ժամանակակից ռեկանալիզացիոն բուժում, ինչը մեծապես նվազեցնելու է հաշմանդամության ցուցանիշը։ Մեծ էր կաթվածի խորհրդի դերը կենտրոնի բացումն իրականություն դարձնելու գործում։ Կառույցն ապահովում է ծրագրային եւ անհրաժեշտ մասնագիտական ներուժը։ Սուր կաթվածի բուժումը 2019 թվականից ապահովագրված է պետական ծրագրի շրջանակներում, իսկ ներկա այս 26 տարվա սկզբից փաստորեն արդեն գոյություն ունի համապարփակ ապահովագրությունը, այնպես որ կաթվածի բուժումը ծախսերը փակվում է պետության կողմից։ Այստեղ գոյություն կունենան 5 մոնիտորինգ ունեցող մահճակալներ, վերահսկվող մահճակալներ, բոլոր միջազգային ստանդարտներին համապատասխան բուժում կարող է ստանալ Գորիսի կաթվածի կենտրոնում։ Այսպիսով Սյունիքում կաթվածի կոդին նվիրված դպրոցի բացումը թույլ կտա ահազանգի դեպքում ապահովել շտապ եւ արդյունավետ ծառայություն։ Ոչ մի համայնք չափազանց հեռու չի լինի կյանք փրկող բուժումից։ Աննա Մելքումյան, Տիգրան Թումանյան, Սյունիք լուրեր։